Երբ գտնվում ես տնից հեռու, մի քիչ դժվար է խոսել տնից, որովհետև միևնույն ժամանակ փորձում ես նոր միջավայր դարձնել քո տունը, բայց միևնույն պահին հասկանում ես, որ տունդ միևնույն է տանն է։ Բարև ձեզ, ես Անին եմ Դիլավյան, Հայաստանից, Երևան քաղաքից։ Ներկա պահին սովորում եմ Այովայի համալսարանում, գրական թարգմանության բաժնում։ Ինչքան էլ Հայաստանում ունենք շատ լավ բաներ, ինչքան էլ մենք փորձում ենք ամեն ինչ ավելի լավացնել, ցավոք մեր պատմության մեջ շարունակում են տխուր օրեր լինել, ու ցավոք մենք էլի մեզ չլսված ենք զգում, այդ պատճառով շատ կուզեմ, որ հնարավորինս շատ մարդիկ, հատկապես այստեղ, իմանան, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Երբ 2020 թվականին սկսվեց պատերազմ Արցախում, մենք հեռավար դասերի էինք ու հիշում եմ, որ սկզբում շատ դժվար էր բնականաբար այդ ամեն ինչի հետ համակերպվել, ու հետո ինչ-որ մի պահ հասկացանք, որ միակ բանը, որ կարող ենք անել, այդ մեր գործով զբաղվելն է, այսինքն թարգմանություններ անել, փորձում ենք կարևոր տեքստեր գտնել, թարգմանել և լսելի դարձնել մեր խոսքը։ Այս տարի, երբ ես իմացա, որ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի վրա, միանգամից սկսեցի հետևել, թե որտեղ ինչ է կատարվում, ու փորձեցի հասկանալ, ինչով կարող եմ օգտակար լինել, ու իհարկե ցանկանում էի, որ հնարավորինս շուտ վերջանա, բայց գիտեի, որ եթե ինչ գոնե կփորձեմ այստեղ ինչ-որ մի բան անել, հնարավոր կամավորություններ անել և այլն, բնականաբար շատ դժվար էր կենտրոնանալ ինչ-որ ուրիշ բանի վրա, բացի նորությունները նայելուց։ Լայնածավալ հարձակում է սկսել Հայաստանի դեմ, ասել է այդ ավազն 49 զոհի մասին։ Անգամ դասերին անընդհատ անհանգիստ էի, անընդհատ փորձում էի ուշադիր լինել ընկերներիս մոտ ինչ է կատարվում, և իհարկե ընտանիքիս հետ էի կապը պահում, ուզում էի վստահ լինել, որ նրանց հետ ամեն ինչ լավ է։ Ես ուրախացա բավականին այն լուրից, որ գոնե հրադադարը, բայց ինչպես հասկանում ենք, այդ ոչ մի բան չի նշանակում, ու ամենավատը է դա, որ անընդհատ սպասում ես, որ կարող է ինչ-որ վատ բան լինի, կարող է արտանաս բարձրի պատերազմը, ու կապ չունի, այստեղ լինես, այնտեղ լինես, նույն ձև անհանգստանում ես, նույն վախով քնում արթնանում ես, նույն ձև հույսդ փորձում ես վարպահել, որ ամեն ինչ լավ է լինելու, ու ես շատ ուրախ եմ այս հնարավորության համար, որ կարողանում եմ գոնե կիսվել այս պատմությունով, որովհետև կարծում եմ, որ շատ կարևոր է, որ 21-րդ դարում, հատկապես հիմա, որ միայն Հայաստանը չի պատերազմի մեջ կամ նման իրադրության մեջ, որ անընդհատ կարող է պատերազմ լինի, կարծում եմ շատ կարևոր է, որ հնարավորինս շատ նման երկրների մասին խոսվի, որովհետև ամեն դեպքում աշխարհի մի մասն է, ու ինչքան շատ ենք թողնում, որ այսպիսի դեպքեր լինեն, այդքան աշխարհը ավելի շուտ ակործանման գալիս։ Այովայի համալսարանը ես դիտարկեցի այն ժամանակ, երբ իմ դասախոսներից մեկը, Շուշան Ավաքյանը, երբ տեսա, որ ցանկանում եմ դառնալ թարգմանիչ, ասաց, որ կա հնարավորություն սովորել Այովայի համալսարանում թարգմանություն, ու ասաց, որ լավ կողմը այս ծրագրի այն է, որ կարելի է թարգմանել մեր մայրենի լեզվից։ Թարգմանելով գրականություն, ես թարգմանում եմ Հայաստանի համար, քանի որ ներկայացնում եմ Հայաստանի գրականությունը, ու իրականում, թե ինչու եմ ես կատակերգություն սիրում թարգմանել, դա էլ ինչ-որ չափով կապված է Հայաստանի պատմության տխուր էջերի հետ։ Հայաստանի հիմնականում ասոցացվում է, կարծում եմ, չգիտեմ, գուցե ես սխալ եմ, բայց իմ տեսանկյունից հաճախ ասոցացվում է տխուր բաների հետ, քանի որ ցավոք ունենք պատմական այդպիսի դաժան էջեր։ Հիմնականում, երբ ասում ես Հայաստան, ակնկալում ես, որ պետք է խոսես ցեղասպանությունից, ակնկալում ես, որ պետք է խոսես մութ և ցուրտ տարիներից, ակնկալում ես, որ պետք է ասես սպիտակի երկրաշարժի մասին և ցավոք նաև պատերազմների։ Բայց ես նաև հասկանում եմ, որ այդ ամեն ինչից հետո մեր ազգը միևնույն կարողանում է շարունակել ապրել, արարել, ստեղծել և ծիծաղել, ինչը կարծում եմ ամենադժվար բաներից է, երբ շատ վատ բաներ են կատարվում, դրանից հետո, եթե դու կարողանում ես ծիծաղել կամ ինչ-որ ուրախ կողմեր գտնել իրադարձությունների, կարծում եմ դա ցույց է տալիս, թե ինչքան ուժեղ ես։ Եվ իհարկե, օրինակ, այս տարի սեպտեմբերին, երբ իմացա, որ Հայաստանի վրա հարձակվել են, այդ պահին բնականաբար կատակերգություն թարգմանելու ընդհանրապես սիրտ չկար, բայց հետո նորից, երբ որ ամեն ինչ հանդարտվեց, ես նորից սկսեցի մտածել, որ երևի ամեն դեպքում լավ կլինի կատակերգությունն էլ թարգմանել, որովհետև ցավոտ էջերի մասին շատ գրականություն կա, իհարկե դրանց կարևորությունը ոչ մի դեպքում չեմ ուզում
փոքրացնել բնականաբար շատ-շատ կարևոր է, բայց միևնույն ժամանակ կարծում եմ, եթե այլ ժանրերով էլ մեզ ներկայացնենք, հետաքրքրությունը նույնպես կաճի։ Մարդիկ, ովքեր ուզում են մի քիչ ուրախանան, ծիծաղեն եւ այլն, գուցե գտնեն ինչ-որ հայկական կատակերգություն ու այդպես սկսեն հետաքրքրվել մեր գրականությամբ։ Այսինքն ներկա պահին ես ավելի շատ հակված եմ դրական էմոցիաներ հաղորդող գրականություն ներկայացնել։ Իհարկե չգիտեմ, իմ այս ասած շատ գուցե ռոմանտիկ գաղափարը ինչքանով կպարզվի, որ լավն է, բայց տեսնենք ինչ կստացվի։